Ես գարեմս դասույս արդեշորսը դղեղի նիշնև այդղ գայրոս գեներալ ուրմ ասամբլիամ, ատացրա սամուզը թորմեծս դաց ես ագարեմս դասույթի դղիսաղ նիշնամ միզնատիս աղավս ադամիանիս ասուխիս գեբոբիս գա� Կարեմս դացույս մսոպլիո դղիս աղնիշնոտ բիլիշի գամծանեպիս ակցիր դայիցխո։ Կիկվիզիս բախշի գարեմս դացույս մինիստրմա սախնձիքո Սամեդիցինո ունիվերսիտետի ստուդենց էպտանդա շեզղուդուլի շասածլեպոլբեպիս Ակցիս զիրթադի միզանի մայինց հարիս գամոպխիզլեպա, սազուգադրբիս ուրոտղեմիս միկցևա, իմ պրոբլեմեմիս ադմիրացրոգադատ գարեմոս դավծես պերոշի արսեպովս, դղես շելեպա իտկացոմ մոխմարեպա գարեմոզը Թու ասե գավագզել է թես իմաց նիշնավցրոմ սատղաց որիատաս որից լիստվիս մոտխովնիլը բեբի որջեր աղեմատեպա իմ շեսազեմլոյց ռած գաղաչնի է պլանետաս։ Մի դարաճատ է դուտ կալակի գաս սովթա, արի գաս նագա կալակշի, ունդայ գաս ուած այսրը գա